Ռուսին որդի ազգային ազատագրական պայքարի առաջնորդ Կապանի կենտրոնում 1978-ին տեղադրված Դավիթ Բեկի հուշարձանի վերաբերյալ միֆերը փորձել է բացահայտել Նելի Միրզախանյանը։ Ազգային ազատագրական պայքարի առաջնորդի արցանի տեղադրումը խորհրդային տարիներին դյուրին գործ չէր։ Այնուամենայնիվ Կապանին հաջողվեց քաղաքի հենց սրտում ունենալ Դավիթ Բեկի հուշարձան կոթողը։ Ինչ գնով ու ինչ հնարամտության դիմեցին շրջկոմի նախկին աշխատակիցները։ Եթե ասենք կառույցումի փոքր թանգարան էր, արդեն դա Հայաստանի իրավունքներից է դուրս էր համար, պետք է արդեն դա մտներ SSR-ի կառավարություն։ Այդ կառույցը որպեսզի կառուցվի, արդեն նախագծերը բեմ պատրաստ եղել, անվանեցին որ զինվորա, սովետական զինվորա գալիս։ Եվ զինվորը անվան տակ կարողացան պետլանում անցկացնել ու կառուցումը սկսեցին։ Կարելի է նման բաներին գնալ նույնիսկ կարգ խախտելով, եթե կայլա շատ ներողություն սուտ ասելով։ Արցանի շուրջ պատմությունները նոր թափ ստացան տեղադրումից առաջ։ Ասեկոսեներ էին դրանք, թե իրական գրավոր փաստեր չկան, բայց ժամանակակիցները վկայում են, Դավիթ Բեկը դեմքով դեպի հարավ արևելք պետք է սլանար։ Ադրբեջանցի բունտ բարձրացրեցին, որ Դավիթ Բեկը տերորիստ է եղել, միշտ թուրքերին չի սիրել, դուք էլ հիմա նրան երեսը դնում եք դեպի Զանգելան, մեզ վրա հարձակվել։ Ընկեր Միասյանն էլ ասաց, տղաներ, ուրիշ տարբերություններ, թողեք դեպի վերև նայի։ Կար խոսք առաջի դեմքի, մեկ էլ կար ազգային փոքրամասնության կարծիք։ Այս ուղղությամբ արշավելու որևէ խնդիր չկար, այս տարածքները արդեն Հալիձորը իր նստավայրն էր եւ նորից արշավել դեպի Քաջարանի ուղղություն անհեթեթ էր։ Հետաքրքրական հաջորդ փաստը հուշարձանի հերոսի դեմքի մասին է։ Ասում են, որ արձանի Դավիթ Բեկի դեմքը դա արձանի հեղինակի դեմքն է, դա հանցանք չի, արվեստագետը չի գտել պատմական ոչ մի տեղեկանք, ոչ մի լուսանկարեն ժամանակ չկար։ Արցանի նախագծերում նույնպես փոփոխություններ են եղել։ Քանդակագործ Սարգիս Բաղդասարյանի գրքում 1967 թվականի էսքիզում Դավիթ Բեկը թուրը վեր պարզած է, իսկ մերօրյա արցանում թուրը պատյանի մեջ է։ Համահեղինակ այն ժամանակվա Կապանի գլխավոր նկարիչ Մարատ Նուրիջանյանի դուստրը մեկ այլ փաստ բացահայտեց։ Քանդակի վրա մի երկու բան փոխեցին, հետո Սարգիս Զազայի հետ ձեռքը ավելացրին Դավիթ Բեկի, որովհետև միջև է դա չկար ուրիշ դիրքով էր։ Դավիթ Բեկի արցանի հանդիսավոր բացումը տեղի ունեցավ Ռուսաստանի հետ Արևելյան Հայաստանի միավորման 150-ամյակի տոնակատարության օրերին, 1978 թվականի հոկտեմբերի 8-ին։ Ռուսաստանի ու Հայաստանի ականավոր քաղաքական գործիչներ, մշակույթի ներկայացուցիչներ, անգամ Կուբաթլիի Կուսշրջկոմի առաջին քարտուղարներ ներկա։ Սվետլանա Գևորքյանը վերհիշում է Դավիթ Բեկի հուշարձանի բացումը համընկավ Բաքվում այդ օրերին անցկացվող մեկ այլ միջոցառման հետ։ Մեր միջոցառումը Բաքվից լավ լիներ, եւ Բաքվից լավ եղավ։ Եթե բաներ կա, որոնք որին ժամանակ մանրոնք է կոչում, բայց կոչվում է, եթե գետի երկայնքով մարդ չվնասվեր, անգամ այդ ժամանակ մենք էլի ղեկավարությունը կարողացան Հանրապետության հայրաքաղաքից շատ քանակությամբ ամոր թոկեր են բերել, ամբողջ գետի երկայնքով և են կողմից և ես կողմից պատել է, որ դե գետի հոսքա մարդկային լինելու, որ ոչ մի զոհ հանկարծ չեն գետը չմտնեն։ Եվ այդպես է ստացվել։ Նոյեմբերի 7-ը պարտադրվում էր, մայիսի 1-ը որոշչապով պարտադրվում էր, բայց Դավիթ Բեկի արձանի բացումը պարտադրանք չէր։ Բոլորս այդպես խանդավառությամբ առանց պարտադրանքի մասնակցում էինք այդ հրաշալի միջոցառմանը։ Հուշարձանի տեղադրումը նշանավորվեց ևս մեկ հիշարժան դրվագով, բացման մասնակցում էր Վիլյամ Ստարոյանը։